Եվ այսպես ուշադրություն սկսվել է ռուս-ադրբեջանական Բախում։ Ռուսաստանի Դաշնության պաշտոնական կայքը, որը ներկայացնում է պետությանը, հայտարարություն էր տարածել Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ և այնտեղ շեշտվել էր Լեռնային Ղարաբաղը հենց այսպես՝ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Ինչին ի պատասխան Ալիևը հայտարարել է, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն հասկացողություն, գոյություն չունի և ինքը դեմ է այդ բառակապակցությունը արտահայտողներին։ Փաստացի շեշտում է Ռուսաստանի Դաշնությանը։ Իսկ ռուսները շեշտում են, որ Լեռնային Ղարաբաղը արդեն իսկ ունի իր հանրապետություն, ունի իր տարածքները, ունի իր ժողովուրդը, ու ռուսները արձանագրում են նաև մի բան, որ Լեռնային Ղարաբաղ իրենք պարտավոր են պաշտպանել ադրբեջանական ահաբեկչությունից։ Եվ այսպես, Լեռնային Ղարաբաղը ուներ Ադրբեջանի տալու 7 շրջան, տվեց և պրծավ ամեն ինչ։ Վերջ, բայց կա նաև մեկ բայց Շուշին, ինչու տվեցինք, որ բանակցության մեջ է եղել Շուշի հանձնում Ադրբեջանի, ոչ մի։ Նոյեմբերին ինչու չստորագրվեց նաև մեկ կետ, որը կվերաբերվեր Շուշին, այսինքն Շուշին վերադարձվում է Լեռնային Ղարաբաղի ժողովրդին և ռուսական կողմի վերահսկողության ներքո մնում է այդ ժողովրդի ձեռքում, և Լեռնային Ղարաբաղ ունենում է հստակ կարգավիճակ։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը համաձայնություն կտա նաև նրան, որ ռուսական զորքերի վերահսկողության տակ իրենք միշտ մնան ու ապրեն, իրենք միշտ մնան ու ապրեն այդ կարգավիճակում։ Ռուսաստանը պատասխանում է այս ամեն ինչին Լեռնային Ղարաբաղը անջատելով Ադրբեջանից և շեշտելով, որ այն հանրապետություն է, Լեռնային Ղարաբաղի հանրապետություն։ Ինչքան էլ որ ադրբեջանցները սրանից նեղվեն, չուզենան այս փաստը ընդունել, միևնույն է դա փաստը և մնալու է այդպես միշտ։ Տեղի է ունենում հետևյալ իրավիճակը։ Հիմա Ադրբեջանի հետ բանակցությունները գնում են այն փուլում, որ Լեռնային Ղարաբաղի մնացած տարածքները այլևս Ադրբեջանը պետք է մոռանա, և դա այդպես է, և բոլոր քարտեզները պետք է այլևս ոչնչանան, որտեղ որ Լեռնային Ղարաբաղը երևում է որպես Ադրբեջանի մաս։ Պետք է նոր քարտեզագրում լինի, և Լեռնային Ղարաբաղի մնացած տարածքները ռուսական վերահսկողության ներքո մնան Լեռնային Ղարաբաղի ժողովրդին։ Լեռնային Ղարաբաղը պետք է միշտ կապի մեջ լինի Հայաստանի Հանրապետության հետ Լաչինի միջանցքով, և դա չի նշանակում, որ այդ միջանցքի փոխարեն Հայաստանը պետք է Ադրբեջանին տա միջանցք։ Միջանցք նշանակում է, որ ադրբեջանցին Հայաստանի տարածքով ուղևորվի դեպի Նախիջևան, այդ տարածքը, այդ ճանապարհը լինի ադրբեջանցունը հավերժ, և այն վերահսկվի ռուսական զորքերի կողմից, այդ ճանապարհը երբեք չօգտագործվի հայկական կողմից, այսինքն դու հող ես տալիս Ադրբեջանին Հայաստանի տարածքով, որպեսզի այդ տարածքը օգտագործեն ադրբեջանցները որպես ճանապարհ ու ուղևորվեն։ Դու երբեք չես կարող վերահսկել այդ ճանապարհի որևէ հատված, և չես կարող ստուգել, թե ադրբեջանցները այդ ճանապարհով ինչ են տեղափոխում։ Ադրբեջանցների ցանկությունը էս է, և սրա համար Ալիևը միանշանակ գնալու է մինչև վերջ։ Ինչ է պետք? Ունենալ հզոր դիվանագիտություն, ունենալ աշխատող մարդիկ, ունենալ երկրի ուժեղ ղեկավար, որը կկարողանա այս ամեն ինչը բերել նորմալ կարգավորման։ Ադրբեջանի այդ խնդիրների կարգավորումը միանշանակ լինող գործ է, ոչինչ չի լինում միայն այն դեպքում, երբ աշխատանքներ չի տարվում։ Ասում են Ադրբեջանը հաղթած է և այլն ինչ թելադրի պետք է անենք, նման բան չկա։ Հայաստանի կողքին կա Ֆրանսիա, Ամերիկա, Ռուսաստան, և այս դեպքում Հայաստանը ունի ասելիք, միայն պետք է խելացի մոտենատ գործին։ Չեն ասում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը պետք է որոշի իր կարգավիճակը և նստեն տեղներում։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին այդ դեպքում ոչ ոք չի լսի, եթե նրանց շահերը պաշտպանող չլինի։ Այս դեպքում դուք պետք է գնաք ու աշխատեք։ Եվ այսպես ուշադրություն, Ռուսաստանի Դաշնության նախկին ու ներկա զինվորականներ, որոնք հետաքրքրված են Լեռնային Ղարաբաղով և իրենց զորքի տեղակայմամբ, անընդունելի են համարել ստեղծված իրավիճակը Լեռնային Ղարաբաղում և Սյունիքի մարզում, և դա նրանք որակել են այնպես, որ դա իրականացվում է ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Եթե փաստացի այդտեղ իրավիճակը վերահսկում է ռուսական զորքը և Ադրբեջանը դիմում է ռազմական գործողությունների, իհարկե այդ ռազմական գործողությունը ծավալվում է ընդդեմ ռուսական բանակի, այդտեղ հայկական զորքերի հետ Բախում իրենք շատ քիչ են ունենում, հիմնականում ամեն ինչ ջարդվում է ռուսների գլխին, հետևաբար ստացվում է մի բան, որ սրանք այնքան են համարձակվում, որ ռուսական զորքի դեմ գործողություններ են իրականացնում։ Ստեղծված իրավիճակը շատ կարճ տևողություն ունեցավ, որովհետև վերևներից
Ալիևի գլուխը պոկեցին եւ ռուսական կողմը դիմում էր ռազմական գործողությունների, եթե իհարկե չկանգնեցվեր իրավիճակը։ Նույնը Շուշիում, Շուշիի մոտակայքում ժամանակին տեղի էր ունեցել ռուս եւ ադրբեջանցի զինվորների բախում եւ ծեծեր տեղի ունեցել։ Ռուսները ծեծել էին ադրբեջանցերին, որովհետեւ անցել էին սահմանված կանոնները եւ չափ ու սահմանը։ Հանդուրժելի ամբողջ իրավիճակը իրենք անտեսել են եւ անցել են կարմիր գծերը։ Հիմա Ռուսաստանի Դաշնությունը ամենավերևներից վերահսկում է իրավիճակը Լեռնային Ղարաբաղում։ Ռուսները եկել են, որպեսզի պահպանեն Լեռնային Ղարաբաղում անվտանգությունը հայերի, ու այստեղ ադրբեջանցները ինչ են ասում։ Ամբողջ լրատվական դաշտում, ադրբեջանական եւ քաղաքական դաշտում ընկալվել է հետեւյալ ձև, որ ռուսական զորքերը վերցրել են Լեռնային Ղարաբաղ իրեն ձեռքը եւ Լեռնային Ղարաբաղը ռուսներին է, այլ ոչ թե հայերին ու ադրբեջանցիներին է։ Նրանք մտածում են, որ մի հատ էլ պետք է Լեռնային Ղարաբաղը ազատագրեն ռուսներից։ Ռուսական զորքը մտել է Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի նախագահի ստորագրությամբ նաև որպես խաղաղապահ ուժ, առանց ռուսական զորքի չէր կարող կանգնեցվել պատերազմը։ Բայց նաև չի նշանակում, որ 5 տարի հետո ռուսական զորքը պատրաստվում է լքել Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Ոչ մի բան չի փոխվելու 5 տարվա ընթացքում, թուրքը մնալու է նույն թուրքը և իրավիճակը մնալու է նույն իրավիճակը։ Հայ-թուրքական բախումներ, դարավոր բախումներ են և դարերով էլ շարունակվելու են, մինչև որ ինչ-որ խելացի ղեկավար Հայաստանը չհզորացնի և այդ թուրքերի վերջը չտանք։ Ռուսական կողմը նյարդայնացած է, հաջորդ անգամ Ադրբեջանը չի կարողանալու մարսել իրավիճակը, պատժելու են մինչև վերջ, մինչև վերջին թուրքը ծնկի են բերելու, և թող Ադրբեջանի ղեկավարությունը Թուրքիայի վրա հույս չդնի, ես անգամ Թուրքիան չի կարողանալու օգնել։ Ռուսական զորքը իր վրա ուղված մեկ կրակոցին 100 անգամ է պատասխանելու, որովհետև ունի այդ իրավունքը։ Ստորագրվել է փաստաթուղթ, որից հետո Ադրբեջանը դրժում է իր ստորագրածը։ Այս դեպքում ռուսական կողմը կարող է դիմել ցանկացած քայլի, միայն անվտանգությունը և խաղաղությունը պահպանվի բնակչության համար։ Ինչ անելու Ադրբեջանը։ Մեղադրում են Ռուսաստանին, Միսկի խմբի համանախագահ Գաուցյանը եւ այլն, որ եղավ պատերազմ, որ ժամանակին 7 շրջաններ Հայաստանի չեն վերցրել եւ իրեն չեն տվել։ Այս դեպքում այո, մեղադրելը ճիշտ է, կամ էլ պետքա մեղադրել Հայաստանի նախկին ղեկավարներին, ովքեր որ շատ լավ գիտակցում էին Լեռնային Ղարաբաղի հետագա կարգավիճակը, հետագա ճակատագիրը, իրենք իմացել են, որ եթե չտան կլինի պատերազմ ու չեն տվել, ցանկացել են պատերազմ, ինչ լինում է թող ջարդվի ժողովրդի գլխին, ժողովուրդն էլ որոշի։ Եթե ժողովուրդը պետք է որոշեր, գոնե ժողովուրդը բանակցային պրոցեսից ինչ-որ բան իմանար, բանակի վիճակից ինչ-որ բան իմանար։ Ստացվեց այնպես, որ սրանք էլ ջարդեցին ժողովրդի գլխին։